ուժերին։ Հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները մարտունակ են, անձնակազմերն էլ պատրաստ մարտական առաջադրանքի կատարմանը։ Եվ այսպես, զինված ուժերում շահագործման է հանձնվել հակաօդային պաշտպանության նոր զինավան։ Բացման արարողությանը ներկա է եղել նաև զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը։ Հակաօդային պաշտպանության համակարգը, որ ձևավորվելով Արցախյան հերոսամարտի տարիներին եւ հետագայում վերընթաց զարգանալով, այսօր որպես կայացած կառույց իր ուրույն տեղն է զբաղեցնում մեր զինված ուժերի զորատեսակների շարքում։ Անցնող շաբաթը եւս նշանակալից էր հակաօդային պաշտպանության զորատեսակի համար։ Նոյեմբերի 9-ին բացվեց նոր զինավան, ինչի արդյունքում եւս մեկ անգամ կարող ենք վստահորեն ասել, որ հակառակորդի օթային ցանկացած ոտնձգություն համարժեք պատասխան կստանա։ Նորամուտի կապակցությամբ շնորհավորելով զինանձնակազմին եւ գոհունակություն հայտնելով թե կատարված աշխատանքների, թե առհասարակ հակաօդային պաշտպանության մարտական պատրաստականության վերաբերյալ, գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Յուրի Խաչատուրովը նշեց, որ ցանկացած զինվոր պետք է խորապես ըմբռնի իր գործի ու ծառայության կարևորությունը, առաջնորդվի իր հայրենիքը պաշտպանելու վեհ գաղափարով։ Բացման արարողությունից հետո ներկաները ծանոթացան կատարված աշխատանքներին։ Ինչ վերաբերում է նորակառույցներին, նշենք, որ դրանք միանգամայն համապատասխանում են միջազգային արդի չափանիշներին, ստեղծված հարմարությունները ծառայությունը նոր որակով իրականացնելու հիմք են տալիս։ Թե հակաօդային պաշտպանության զինծառայողների մասնագիտական պատրաստությունը, թե սպառազինության կարողությունների զարգացումը եւ թե մարտունակության բարձրացմանը միտված սոցիալ-կենցաղային պայմաններն անշուշտ մեր օթային սահմանների պաշտպանության կարևորագույն երաշխիքներն են։